Բարև ձեզ։ Այսօր մենք կզրուցենք շրջակա միջավայրի նախարարի պաշտոնակատար Ռոմանոս Պետրոսյանի հետ, որը նաև քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության անդամ է, ազգային ժողովի պատգամավորի թեկնածու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հարցազրույցի մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Պետրոսյան, մայիսի 12-ից Հայաստանի սահմանին տեղի ունեցող իրադարձությունները չեն հանգուցալուծվում։ Ամեն օր գրեթե ինչ-որ միջադեպեր են լինում, քաղաքացիական անձանց հովիվի անասուններ են գողանում։ Ինչի ձեր իշխանությունը չի կարողանում Հայաստանի քաղաքացիների անվտանգությունը պատշաճ ապահովել։ Այդ միջադեպերը, որ գրանցվում են մայիսի 12-ից հետո, ուղիղ հետևանք է անվտանգային համակարգի խոշոր հաշվով փլուզման կամ խեղման, որ ունեինք մինչ պատերազմական իրավիճակը մեր հանրապետությունում։ Եվ դա նաև ես ինքս կապում եմ վարչապետի հրաժարականի երկրորդ փուլի վերջնական հրաժարականի եւ ազգային ժողովի արձակման հետ, որովհետեւ պատահական չէր, որ ընդհանուր մեկ օր անց այդ զարգացումները տեղի ունեցան։ Այո, դուք իրավացեք խոշոր հաշվով ցանկացած կառավարության, ցանկացած իշխանության թիվ 1 գերխնդիրը անվտանգային համակարգերի ապահովումն է եւ անվտանգ ու երաշխավորված միջավայրում, իրավավասարության միջավայրում խաղաղ արարման հնարավորություն տալ ժողովրդին։ Հետպատերազմական այնպիսի կորուստները եւ այնպիսի իրավիճակը, որ մենք ունեցանք մեր հանրապետությունում, բնականաբար այնպիսի ֆոն ստեղծեց, որ դյուրին չէր ամիսների ընթացքում վերականգնելու լիովին անվտանգային համակարգերը, ինչպես նաև զինված ուժերի, սպառազինության եւ այլ բազմաթիվ խնդիրների արագ, այսպես լուծումներ գտնելու։ Այն, ինչ արվել է, բնականաբար խորքային որոշակի գործընթացների միջոցով բավարար է ապահովելու անվտանգությունը մեր երկրի, մեր ժողովրդի, բայց եւ այսպես ասեմ, կան աշխարհաքաղաքական շահեր, կան տարածաշրջանային խաչվող շահեր տարբեր հարթությունների, տարբեր գերտերությունների, տարբեր ուժերի կենտրոնների, որոնք որ այս պահին խաչվում են ուղղակիորեն Սյունիքում։ Դրա հետևանք է նաև այդ միջադեպերը։ Բայց եւ ինքս ուզում եմ մատնանշել մի հանգամանք, որ ամենաբարձր մակարդակով ամենօրյա շփումների միջոցով նաև մեր դաշնակից երկրների վերպետական միությունների ներկայացուցիչների հետ հարցը օրակարգում է պահվել եւ այսօր էլ այս պահին այն գտնվում է մի շարք միջպետական, վերպետական կազմակերպությունների օրակարգում։ Դարձյալ կրկնեմ, հանրությանը շատ գործընթացներ նաև տեսանելի չեն, անվտանգային տեսակետից իհարկե, բայց ձեր նաև գնահատականի խոշոր հաշվով ձեր գնահատականը օրինաչափ է հնչում, բայց գնահատականի բուն մեխի հետ թույլ տվեք չհամաձայնել։ Օրինակ 6 ամիս ժամանակը բավարար չէր արդյոք սահմանում որոշակի կահավորման աշխատանքներ իրականացնել, որ այսպիսի միջադեպերից խուսափեինք եւ նաեւ ընդունելի է ձեզ համար այն պատճառաբանությունը, որ ձյուն էր տարածքում եւ հնարավոր չի եղել ինժեներական աշխատանքներ անել։ Գիտեք, անվտանգային համակարգի եւ նաեւ համապատասխան գերատեսչության աշխատանքի հետ կապված կխնդրեի զերծ մնալ գնահատականներից կամ ինքս նաև հակված չեմ գնահատականները հնչեցնելու, ընդունելի անընդունելու հարց չէ, հարցը պետության կարողությունների ազգային իմունիտետի նաև դաշտում է գտնվում եւ չէի կամենա գնահատականներ հնչեցնել, ինչը վերաբերում մեր անվտանգային համակարգերին ու կենսանոկությանն առհասարակ։ Ոստի կխնդրեմ ամբողջովին մոտենալ շրջանցենք։ Պարոն Պետրոսյան, պատերազմից հետո վարչապետը Արցախ չի հայցելում, ինչու։ Չեմ կարող ասել, անկեղծ ասեմ, այդ հարցի հասցեատերը բնականաբար ես չեմ։ Ինչ-որ ձեր կարծիքով ինչ-որ խոչընդոտող բան կարող է լինել դրան։ Չեմ կարծում խոչընդոտող բան կարող է լինել, պարզապես այն ինչը որ այն խնդիրները, որոնք որ պետք է գույքագրվի, վերհանվի Արցախում վարչապետի այցով պայմանավորված, դա այնպես թե այնպես կատարվում է, իսկ մասնավորապես վարչապետի այցի հետ կապվող որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ։ Շատ լավ, գանք նախընտրական զարգացումներին, նախ ԿՊ-ի ցուցակից, այն ցուցակում ներկայացված չէ փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, Տիգրան Ավինյանին կարծեք թե չտեսանք նաև դրամահավաքի միջոցառմանը, եթե սխալվում եմ, խնդրում եմ ուղղեք մեկուսացրել եք Տիգրան Ավինյանին։ Որևէ մեկին չենք մեկուսացրել, Տիգրան Ավինյանը մեր կուսակցության հիմնադիր անդամներից է, առանցքային դեմքերից է, իր այսօրվա կարգավիճակով էլ բավականին ազդեցիկ ֆիգուր է քաղաքական
ասպարեզում, բայց Տիգրան Ավինյանի ընտրությունն է այն ինչ իրականատեսնենք եւ ինքն էլ նմանատիպ մի բարձաբանում էր նաեւ հրամցրել հանրությանը, որ ընտրությունից հետո խոսի այդ մասին, իր անձնական որոշումը չներգրավելու նախընտրական ցուցակում։ Դրանից ավելին ես իրազեկված չեմ եւ հակվածել չեմ, իսկ քաղաքականությունը ինքնին օրգանիկ process է, շարունակական եւ նմանատիպ երևույթները շատ բնականորեն պետք է ընդունենք։ Չի հեռանում քաղաքացիական պայմանագրից Տիգրան Ավինյանը։ Չեմ կարծում, որ պիտի հեռանա քաղաքացիական պայմանագրից, որովհետեւ քաղաքացիական պայմանագիրը ինստիտուցիոնալ առումով կուսակցությունը նաև իր հոգեզավակն է, ինչպես եւ մեր ինք համահիմնադիրը, ինչպես ասացի, նաև բուն ծրագրի կանոնության վրա աշխատել բավական երկար ժամանակ, նաև հիմնադիր համաժողովի անդամ է եղել, տարբեր ինստիտուտների ներկայացուցիչ է եղել եւ օրինակ ԽՊ հիմնադիր մեկ այլ անդամ, ով նաև հանդիսանում էր Տիգրան Ավինյանի աշխատակազմի ղեկավարը, պատերազմից հետո շատ արագ լքեց կուսակցությունը եւ եկեք գնահատականներ չտամ մեր գործող կամ նախկին գործընկերների վարքին, դա իրենց անձնական ընտրությունն է, բայց ցանկացած ոք ցանկացած ֆորմատում քաղաքականությամբ զբաղվելու սահմանադրական իրավունք ունի եւ ես չեմ կարծում այնպեսի մթնոլորտ է քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներսում, որ հիմնադիր անդամների արտահոսքի միտում լինի։ Առհասարակ շատ բնական են վերաբերում այդ երևույթներին, որովհետեւ յուրաքանչյուր անհատ ինքն է ընտրում իր կոմֆորտ զոնան ինչպես գծի կամ կոմֆորտ զոնայից դուրս իր գործունեություն ծավալի։ Մեզ համար քաղաքականությունը մասնապես ինձ համար դա հնարավորություն է մեր պետությունում, մեր երկրում, մեր ժողովրդի կյանքը կոնկրետ ոլորտում ավելի լավը դարձնելու։ Եվ այդ գործուն մեխանիզմները, թե որքանով է արդյունավետ, որքանով է հաջողվել, դա ընտրողը քաղաքացին պիտի որոշի։ Իսկ կոնկրետ անհատներով քաղաքապայմանագրի մասին եզրահանգումներ գալը ճիշտ չեմ համարում։ Բնական եք նաև համարում Հայկ Մարությանի վարկագիծը։ Հայկ Մարությանը քաղաքապայմանագրի կուսակցության անդամ է, մեր մանդատով նաև համասնական ցուցակով ընտրվել է Երևանի քաղաքապետ։ Երևանի քաղաքապետի կարգավիճակում գուցե ավելի շատ տեխնոկրատ պաշտոնյայի ամպլոյի մեջ է գործում պարոն Մարությանը, բայց եւ նախընտրական ցուցակում չներգրավելը կարող է հազար ու մի պատճառ ունենալ։ Ինձ անձամբ հայտնի չեն կոնկրետ պատճառները, թե ինչու ներգրաված չէ, բայց մյուս կողմից էլ այն տոտալ կուսակցականացման ու ամբողջական կուսակցապետության օրերում չենք ապրում, որ բոլոր ծանրքաշային պաշտոնյաները կամ պետական կառավարման, տեղական ինքնակառավարման, տարածքային կառավարման անխտիր բոլոր ներկայացուցիչները անպայմանորեն համալրեն նաև նախընտրական ցուցակը։ Նախընտրական ցուցակը ավելի շատ կազմվել է ակտիվ քաղաքական, հասարակական, հանրային գործունեության տիրույթում գտնվող մեր գործընկերներից, նաև ասեմ, որ շատ առողջ մրցակցություն է եղել տեղերի առումով, կոնկրետ անձին կոնկրետ տեղերի հայտ են ներկայացրել, քվեարկություններ են տեղի ունեցել, կոնսենսուսներ են նաև ձևավորվել այդ անձերի շուրջ եւ արդյունքում ունենք այսօր 161 հոգանոց նախընտրական ցուցակ։ Իսկ թե որ գործիչը որ տեղում է կամ առհասարակ ներգրաված չէ, դա մասնավորապես իրենց գործն է։ Պարոն Պետրոսյան, իշխանություններին մեղադրում են նախկիններին, այսպես ասենք, վերակենդանացնելու եւ նախկինների հետ բանավեճով հանրությանը զբաղեցնելու մեջ, արդյոք ընդունում եք այս մեղադրանքները եւ ինչու չի իշխանության քարոզարշավի հիմնական ասելիքը լինում ապագայի մասին, չնայած նրան, որ ձեր կարգախոսը ապագան կան։ Գիտեք, մեզ մեղադրում են առհասարակ նախկիններ ու ներկաներ եզրույթի մեջ, ապա մեղադրում են նախկիններին ռեաբիլիտացնելու մեջ, ապա մեղադրում են նախկինների հետ փոխգործակցության մեջ։ Մեղադրանքները բնականաբար կարող են լինել օբյեկտիվ, կարող են լինել սուբյեկտիվ, բայց դրանից ճշմարտությունը չի փոխվում։ Մենք խոսում ենք անցյալից, քանի որ այն խնդիրները, որոնք որ պատել են մեր երկիրը եւ պատոհասեցին նաեւ պատերազմի տեսքով եւ դրա հետևանքների այդ ողբերգական հետևանքները կրեց մեր ժողովուրդն ու մեր երկիրը ինքնին 1-2-5 տարվա աշխատանքի, չաշխատանքի արդյունք չէր, դա տասնամյակների արդյունք էր եւ չենք կարող այդ գնահատականները, այդ թվում քաղաքական գնահատականները չհնչեցնել ամբողջական պարզ ճշմարտությունը վերհանելու, վերլուծելու եւ նաեւ դրա հիմամբ ճիշտ ապագայի տեսլականը ներկայացնելու համար։ Այդ իսկ պատճառով ենք մենք հաջողակի շոշափում նախկիններն ու նախկինների
գործունեությունը, բայց եւ ինչպես իրավացիորեն նշեցիք, ապագայի մեր տեսլականը մենք մեր ծրագրով նաև ներկայացրել ենք մեր հանրության, այսօր մեկնարկել է քարոզարշավը եւ այսօր արդեն վարչապետի պաշտոնակատարը մեր համասնական ցուցակ գլխավորող մեր գործընկերը արդեն իսկ Արմավիրի մարզում է մեր քաղաքական մի շարք գործիչների հետ եւ հիմնականում խոսում են ապագայից, մեր անելիքներից։ Այո, դրվագային որոշ խնդիրների հետ կապված նաև գնահատականներ են հնչում, որը որ չենք կարող վերլուծել անցյալը շրջանցելով այդ անցյալը կերտողներին, ձեր ասած նախկիններին, բայց ինձ համար ասեմ, մասնավորապես ինձ համար անձնական տիրույթում ասեմ, ես դեռևս Կոտայքում գործունեության շրջանում, երբ արդեն իմ գործունեության որոշակի կուլմինացիային է հասել, արդեն որոշակի բարեփոխումներ են կարել, սուբվենցիոն ծրագրեր են տարել մարզ, ամենակարևորը իրավահավասարությունը, որ եկի գերակայության երաշխիքներ ենք տվել մեր մարզի քաղաքացիներին առհասարակ։ Երբ կփակեք նախկինների Եվ այդ ժամանակ ես ասեմ փակել էին նախկինների էջը արդեն իսկ Կոտայքում։ Նախկինների էջը, նախկինները տամեջ պարզ է։ Նախկինները փակե մեզ համար։ Ուղղակի նախկինների ու նախկինների կարգավորում ներկայացուցիչներն իրենք են այդ օրակարգը հասունացնում եւ մենք ստիպված ենք լինում արձագանքելու, պարզաբանելու կամ պարզապես պարզ ճշմարտությունները մատուցելու մեր հանրությանը։ Բայց կա նաև հակառակ պնդումը, որ օրինակ, չգիտեմ, մեղրի փոխանակման տարբերակը իշխանություններն են անընդհատ ներկայացնում, ասում, որ գիտեք ինչ կա, Արցախը տվողները մենք չենք, այս մարդիկ էին, բարբերաբար իշխանություններն են նախկիններին։ Գիտեք, ժողովրդական առածը շատ լավ բնութագրում է վիճակը, ասում է սելը ճռռելու տեղը սելվորն է ճռռում։ Եվ շատ դեպքերում, երբ այնքան խեղաթյուրվում է հատուկ մեդիա տիրույթում կոնկրետ քաղաքական ուժերի եւ նրանց շրջանակների շահերը միակողմանի սպասարկող նույնիսկ լրատվության էթիկայի նորմերը, համաշխարհային ընդունված նորմերը կոպտերեն խախտելով այդ մեդիա տերոր ասված գործիքով այնպես են թյուրիմացության մեջ գցում մեր հանրությանն ու քաղաքացիներին, որ շատ հաճախ ստիպված եք լինում ամենապարզունակ խնդիրների շուրջ ծավալվելու, մանրամասնելու եւ ողջ ճշմարտությունը պատմության այդ դարակներից վեր հանելու եւ մատուցելու։ Այսինքն մենք ստիպված ենք այդ դիսկուրսը առաջ տանում։ Ես երաշխավորում եմ, որ եթե չխեղաթյուրվի, եթե միակողմանի չլուսաբանվի, ուղղորդված մեդիա տերորի միջոցով դեզինֆորմացիա, այսպես չափաբաժներ չնետվի հանրային դաշտ եւ դրանով իսկ տերորի ենթարկելով թույլ տամ այս բառն ասելու մեր առանց այդ էլ պատերազմը ու պատերազմի հետևանքներ տեսած մեր ժողովրդին, ապա մենք ստիպված չենք լինի այդքան վերհանելու այդ թեման եւ այդքան ներկայացնելու, մատուցելու կամ ներողություն ձեռակերպելու, ծամծմելու։ Այլևս ամեն ինչ ակնհայտ է, այլևս ամեն ինչ պարզ է, բայց արյոտես որ հարցեր կան, որոնք որ համակողմանիորեն իրենց ձեռնտու տեսանկյունից այնքան է հրամցվում, որ ինքը ճշմարտանման է արդեն հնչում եւ ստիպված եք դարձել անդրադառնալու եւ դա շարունակական process է, օրինաչափ ես կարող եմ ասել։ Այս նախկինների թեման փակելու համար վերջին հարցս այս թեմայով տպավորությունը, որ նախկինների հետ նախկինները որպես օպոնենտ ձեզ համար իշխանությունների համար ավելի ձեռնտու են, քանի որ շատ դժվար է ներկայից խոսել եւ ապագայից։ Պատերազմից հետո, պատերազմի այս արհավիրքներով պայմանավորված եւ բազմաթիվ այլ գործոններով։ Դեք հետաքրքիր գնահատական եք տալիս, բայց ես ինքս իմ մասով մի դիտարկում անեմ, որպես այս երկրի զավակ, որպես մեր անվտանգության, մեր երկրի, մեր ժողովրդի բարեկեցիկ ապագայով մտահոգ նաեւ քաղաքացի, մեծապես շահագրգռված եմ նոր երիտասարդ թարմ գաղափարներ կրող քաղաքական ուժերի ներգրավմամբ քաղաքական process-ներում, որպեսզի այլևս երբևէ մենք չգտնվենք այս փակ շղթայի մեջ նախկին նախագահների, նախկին վարչապետերի, նախկին քաղաքական գործիչների եւ անընդհատ մեր պետության զարգացման այս կարևորագույն շրջափուլում չստացվի 2 քայլ առաջ, 3 քայլ հետ։ Ես ինքս մեծապես շահագրգռված եմ նոր քաղաքական ուժերի ավելի ազնիվ, ավելի ինովատիվ, այդ թվում նաև կարող է մի մասով լինի գլոբալիզմի կրողներ, մի մասով լինի ազգային կոնսերվատիզմի կրողներ եւ հանրությունը ունենա ռեալ այլընտրանքներ, ռեալ ընտրության հնարավորություն։ Բայց քանի դեռ դա չկա, բնականաբար, բնականon է, որ ընտրությունը պիտի լինի գործող կամ ներկա, ինչպես ասացիք, ուժերի, թիմի եւ նախկինների, ովքեր որոնց մեծ մասը Քաբլիցի կան նաև բարեխիղճ գործիչներ այդ նախկինների ասած մեջ, բայց մեծ մասը պարզապես ռևանշի հնարավորություն են տեսել եւ բոլոր հնարավոր անհնարին մեթոդներով ձգտում են վերատիրանալու պետական
իշխանությանը դրանից բխող իրենց ուրեմն պատկերացումներով, հնարավորությունների, արտոնությունների, տնտեսական քվոտաների, քաղաքաիրավական արտոնյալ կարգավիճակների վերաբաշխման հույսով, բայց իրենք կարծես թե մոռանում են մի շատ կարևորագույն ձեռքբերում, որ արձանագրել է մեր ժողովուրդը 2018-ին։ Այլևս Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր քվեի, իր ձայնի, իր շահերի արժեքը արդեն գիտակցում է եւ ինքը հասկացել է, որ իր քվեով կարող է իշխանություն կարգել, կարող է իշխանություն փոխել, կարող է իշխանություն հեռացնել եւ այլևս լցոնումներով, խաբելով, ուղղորդելով եւ այլ արգահատելի գործիքակազմերով հնարավոր չի լինելու իշխանություն ձևավորել կամ պահել այդ իշխանությունը։ Ժողովրդի որակի փոփոխություն ենք մենք ունեցել սոցիումի որպես քաղաքացիա իրավագիտակցության առումով եւ ահա այդտեղ է որ այո գուցե այս ընտրությունն չհասցրեց մեր հանրությունը, բայց վստահ եմ որ հաջորդիվ արդեն կունենանք նոր ուժեր, նոր երիտասարդական, ավելի ավյունով, ավելի նոր գաղափարներով տոգորված քաղաքական ուժեր, ովքեր որ կգան փոխանցելու եւ նախկիններին եւ այսօրվա ներկաներին։ Ես առաջինից մեկը կողջունում այդպես ուժերի մուտքը մեծ քաղաքականություն։ Պարոն Պետրոսյան, քաղաքական բանավեճը կարծեք թե բավականին լարված է եւ այդ լարվածությունը նաեւ փոխանցվում է հանրությանը։ Եվ որոշ վերլուծաբաններ նաեւ քաղաքացիական պատերազմի որոշակի վտանգներ են տեսնում հետընտրական լարվածությամբ բոլոր սցենարները, երկու հիմնական սցենարի դեպքում էլ իշխանությունը վերարտադրվի, մյուս կողմից կարող է որոշակի process-ներ գեներացվի եւ հակառակ իշխանությունը պարտվի իշխանության կողմից։ Դուք քաղաքացիական պատերազմի վտանգ տեսնում եք, ոնց որ պայթյունա վտանգ համարում եք ներքաղաքական իրավիճակ այդ իմաստով։ Տեսեք որքանով որ ձեզ հետ համակարծիք եմ այն պնդման մեջ, որ բանավեճը վերածվում է ավելի շատ երկուստեք մեղադրանքների եւ նույնիսկ արդեն հակառակ բևեռից դուելի կոչեր են անում, սովոր իրենց սաֆարիներում զենքի գործադրմանը, բայց եւ պիտի բոլորս գիտակցենք, որ քաղաքացիական պատերազմ ասվածը, ընդհանրապես ասվածը արդեն մեր երկիրը ու մեր ժողովրդին անդառնալի կորուստներ պատճառելու եւ անդունդը գլորելու մեծ ռիսկեր պարունակում։ Ես չէի ուզի խոսել այսօր Երևանի կենտրոնում նստած այս քարոզարշավի մեկնարկի օրը քաղաքացիական պատերազմի հնարավորությունների մասին, ռիսկերի մասին նույնիսկ, որովհետև ես չեմ կարծում, որ այնպիսի արկածախնդիր խոհեմությունից շատ հեռու մտածող, գործող կամ պլանավորող անձինք կան մեր իրականության այս օրերին քաղաքական պայքարի մեջ, որ նույնիսկ հնարավոր համարեն դրա մասին մտածելու։ Ես կարող եմ մեր թիմյանից երաշխավորել, որպես քաղաքապետարանի վարչության անդամ, որպես կառավարության կաբինետի անդամ ժամանակավոր պաշտոնակատարի կարգավիճակում, որ դրան մասին նույնիսկ մտածելը մտքի ծայրում արդեն իսկ դատապետելի է եւ խիստ դատապարտելի, բայց մյուս բևեռներին նաեւ ընդամենը կոչես, հորդորս, պահանջես դա է լինելու, որ որը մեկի մտքով չանցնի հանկարծ օրենքից դուրս սահմանադրականության դեմ ոտնձգություններ հրահրել կամ նախաձեռնել, դա պայմանավորելով արդյունքներով։ Մենք արդեն ապացուցել ենք, որ ժողովրդի քվեն մեզ համար անբեկանելի եւ բարձրագույն արժեքն է քաղաքականության մեջ։ Դա ապացուցել ենք մենք 18 թվականին, ապացուցել ենք 19 թվականին Աբովյան քաղաքում, անձամբ ինքս էլ մարզպետի կարգավիճակում իմ լիազորությունը սառեցրել եմ արձակուրդի ռեժիմում եւ ստանձնել եմ նախընտրական շտաբի ղեկավարում Աբովյանի քաղաքապետի ընտրություններին, որովհետեւ Աբովյան քաղաքի քաղաքական կշիռը մեր հանրապետությունում դժվար է թերագնահատել եւ դա ապացուցենք նաեւ Կապանում նույն տարին թիմ ընտրություններին։ Մեզ համար դոմինանտ եւ բացարձակ ճշմարտությունը եղել է քվեով արձանագրված արդյունքը եւ որևէ տեղ, որևէ թիմի արչեւ լոկալ թե համապետական մասշտաբով որևէ խնդիր չի դրվել անպայմանորեն ամեն գնով տիրանալու տեղական ինքնակառավարման կամ տարածքային կառավարման կամ պետական կառավարման որևէ լծակի։ Նույնն էլ բնականաբար այս պարագայում է։ Եթե որոշ մարդիկ ունեն ինչ-որ սցենարներ, որի շրջանակներում արդեն այսօր ինֆորմացիոն խայծեր են նետում դաշտ եւ դրանով պայմանավորում իրենց հետագա նմանատիպ վարքը,
ապա ես վստահ եմ, որ այն գործ են անել ամենախիստ արդարադատության գործիքակազմերի հետ, իսկ մեր իրապահ համակարգի գործընկերների կարողություններին, պրոֆեսիոնալիզմին, նաև հայրենապաշտությանը ես ապավինում եմ։ Մթնոլորտի քաղաքական դիսկուրսի մթնոլորտի սևերի սպիտակների բաժանելու մեջ իշխանության մեղքը տեսնում եք։ Գիտեք, դասական քաղաքականության առումով իրականության ամբողջ պատասխանատուն իշխանությունն է։ Բայց նաև ես նաև իմ խոսքի մեջ ասեցի, չեմ ուզում կրկնել, բայց միտքս ամբողջացնեմ նաև, դա գալիս է նախորդ շրջանի կառավարիչների գործունեությանը քաղաքական գնահատական տալու անհրաժեշտությունից։ Սևերի սպիտակների նախկինների ներկաների այդ տարանջատումը բնականաբար արհեստական կլիներ, եթե չլիներ այն օբյեկտիվ իրականությունը, որ ունենք մենք այսօր։ Եվ շատ հարցեր, որոնց պատասխանները գտնում ես բացառապես ուսումնասիրելով, խորամուխ լինելով նախկին շրջանի կառավարիչների վարքին, կատարած ուրեմն իշխանության ժամանակ ընդունած որոշումներին կամ առհասարակ կառավարման շրջանին, ապա միայն այդպես է հնարավոր լինում օբյեկտիվ ճշմարտությունն ու համեմատականները նաև վերհանել։ Եվ այդտեղ է գալիս նաև այդ եզրույթների կիրառման անհրաժեշտությունը։ Դրանք ամենևին էլ արհեստական եզրեր չեն կամ արհեստական լարում ստեղծող, հակադրություն ստեղծող, հակադիր բևեռներ ձևավորող ձևակերպումներ չեն։ Օբյեկտիվորեն դրանք մտան մեր քաղաքական լեքսիկոնի մեջ։ Այդ ժամանակ ձեզ քննադատողները կասեին 3 տարին բավարար էր նախկինների հարցերը լուծելու, դատելու, եթե դրան ենթակա արարքներ էին իրականացրել։ Ռոբերտ Քոչարյանն էլ ասում է, որ նույնիսկ մի գործ չկարողացավ այս իշխանությունը միջև վերջ հասցնել, նույնիսկ իրեն չկարողացավ դատել։ Տեսեք, այսինքն մուրճնել էր ձեր ձեռքը։ Այո, բայց երբ դու ցանկանում ես ստեղծել օրենքի գերակայության եւ իրավահասության երկիր, եւ դու ցանկանում ես կառուցել այնպիսի երկիր, որտեղ քաղաքական իշխանավորները թե բարոյապես եւ թե իրավապես չեն կարող պատվերներ իջեցնել դատական մարմիններին, որը որ 3 իշխանության փոխզսպող ճյուղերից մեկն է ինստիտուցիոնալ սահմանադրությամբ ամրագրված, ապա ամենևին էլ հեշտ չէր դատելու դատապարտելի այնպիսի երևույթներով հայտնի եւ առերևույթ այնպիսի հանցակազմի մեջ մեղադրվող այնպիսի գործիչների, որոնցից մեկին դուք մատնանշեցիք։ Այո, գուցեև հանրության արչեւ քաղաքական իմաստով մենք մեղավոր ենք, բայց ես պիտի ձեզ երաշխավորեմ, որ առավելագույնն է արված այդպիսի երկիր կառուցելու ճանապարհին, խութերը վերացնելու, արդարադատությունը վերականգնելու, պետական կառավարման ինստիտուտները կայացնելու, նաև դրան զուգահեռ բնականon կենսագործությունն ապահովելու, անվտանգությունն ապահովելու վերջապես, խաղ արարման բաղադրիչները ձևավորելու մեր երկրում, տնտեսությունը զրոյից կառուցելու, քվոտավորված տնտեսական ուղղությունները քվոտաներից հանելու եւ ձևավոր ստատուս քվոն կազմաքանդելու։ Ոլորտներ կան, որտեղ ստատուս քվոն կազմաքանդեցին, չհասցրեցին նոր ստատուս քվո սահմանել։ Ոլորտներ կան, որտեղ խաղի կանոնները զրոյացվեցին, նոր խաղի կանոններ չսահմանվեցին։ Ու առհասարակ խաղի կանոն սահմանելուն էլ մենք այդպես հակված չէինք։ Մենք կազմաքանդեցինք ստատուս քվոները, թողնելով իրավահավասարության օրենքի գերակայության գործիքակազմերին, բայց այո, տես որ ոլորտներ կան, որտեղ օրենսդրական ահավոր բացեր ունենք եւ չի ստացվում խաղի կանոն այսպես ասած սահմանել, եւ միայն այս դեպքում արկա ստատուս քվոն քանդելու արդյունքում բացահայտվեց այդ ամենը։ Եվ մենք չէինք մտածում, որ ստատուս քվոն քանդելով այսքան խորխորատների դեմ հանդիպան կկանգնեն, որ չենք հասցնի եւ վերջի վերջո ունենք մի ճշմարտություն։ 2018 թվականի դեկտեմբերի 9-ին ԱԺ 6-րդ գումարման ուրեմն կազմը ձևավորվելուց հետո Փաշինյանի ձևավորած իշխանությունը, որը սկսեց արդեն ամբողջական կազմով գործել 2019 թվականի ներողություն փետրվարից, բնականon խաղաղ առանց արտակարգ իրավիճակներ աշխատեց ուղիղ 1 տարի։ Այսինքն 3 տարի է, որ հանրապետությունը հեղափոխությունից հետո իշխանապողություն եղավ արդյունքում եւ նոր քաղաքական մշակույթ թևակողեց եւ մեր թիմը ստանձնեց երկրի պետական կառավարումը, բայց կարելի ասել բնականon գործունեություն ենք ծավալել մենք ընդհանուր 1 տարի 19 թվականի փետրվարից 20 թվականի փետրվար, երբ COVID-19 պատուհասեց, ապա նաեւ պատերազմը իր դաժան հետևանքներով։ Պարոն Պետրոսյան, Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական ներողություն, շատ ներողություն, բայց ես կարող եմ իմաց տասնյակ, եթե ոչ հարյուրավոր կոնկրետ ոլորտային բարեփոխումներ թվարկել, որոնք հաջողվեց մեզ անելու ընդամենը 1 տարվա ընթացքում, որոնք չի արվել ձեր ասած ձեր ձևակերպումով նախկինների կամ սևերի 25 տարվա
կամ 20 տարվա իշխանավորման ընթացքում։ Պարոն Պետրոսյան, երբ որ Նիկոլ Փաշինյանը հանդիպում էր նախորդ շաբաթվա մեջ քաղաքացիական պայմանագիր կուսակցականներին, համակիրներին, կարծեմ Նորք Մարաշի գրասենյակում էր, երբ ասաց, որ հանրությունից ակնկալում են 60%-ի քվե առաջիկա ընտրությունների արդյունքներով։ Դուք կարծում եք իսկապես, որ Հայաստանում քաղաքացիական պայմանագիրը 60% քվե ունի։ Գիտեք, վարչապետի այդ խոսքերը բնականաբար մեծապես հիմնված են նաև հանրության շրջանում եղած տրամադրությունների, ուսումնասիրությունների, անալիզների, նաև արդյունքների վրա։ Իմ կարծիքը խոշոր հաշվով չի տարբերվում վարչապետի հնչեցրած կարծիքից, բայց եւ ես իմ դիտարկումներն ունեմ, բնականաբար վարչապետը իր դիտարկումներն ունի, բայց խոշոր հաշվով քաղաքական մեր թիմի ընկալում այնպիսին է, որ այսօր քաղաքացիական պայմանագիրը հանրապետության մասշտաբով կարող է ակնկալել կայուն մեծամասնություն ձևավորելու։ Այլ բան, օրինակ ես ինքս անձամբ այդպիսի կայուն մեծամասնություն ենթադրող քվե ստանալով հանդերձ, օրինակ ես ինքս այս փուլում հակված կլինեմ ավելի ներառական ազգային համաձայնության կառավարություն ձևավորելուն, որտեղ որ կոնկրետ ոլորտներ, կոնկրետ իրենց ոլորտներում հաջողություն գրանցած success story ունեցող այսպիսի գործիչներով կարող ենք նաև համալրել, տեխնոկրատ պաշտոնյաներով, տեխնոկրատ նաև նախարարներով, որովհետև այն մարտահրավերները, որ այսօր ծառացան մեր երկրի առջև, թե անվտանգային, թե տնտեսական, թե սոցիալական, իրավական եւ այլն, մեզ իրավունք չեն տալիս որևէ կերպ սխալներ, հնարավոր նույնիսկ սխալներ գործելու եւ հունիսի 21-ից արդեն նոր ձևավորվող հիպոթետիկ ասված կառավարությունը ահռելի անելիք ունի, որ երամսյակ կամ կիսամյակի արդյունքով արդեն շոշափելի արդյունքներ գրանցի։ Այսինքն ես ճիշտ հասկացա, դուք կողմ եք կառավարության ձևավորման այնպիսի մոդելին, որտեղ որ լավագույն մասնագետները ներգրաված կլինեն, մի կողմ դնելով կուսակցական լինել, չլինելը տարաձայնությունները։ Անկախ հենց քաղաքական դիրքորոշումներից, իհարկե բացառությամբ այնպիսի գործիչների, ում քաղաքական հետագիծը մենք տեսել ենք, ակնհայտ է, որ իրենց ոլորտներում, իրենց ժամանակին իրենք տապալվել են կամ որոշակի արգահատելի երևույթների կրողներն ու արժեհամակարգի կրողներն են եղել կամ կան։ Իհարկե բացառությամբ այդ գործիչների, բայց 27 կուսակցությունը դաշինք է մասնակցում այս ընտրություններին եւ քավլիցի բոլոր դաշինքների ու կուսակցությունների շարքերում էլ կան հայրենապաշտ, պետականամետ, ինստիտուցիոնալ գործիքակազմեր տիրապետող նաև գործիչներ, ովքեր որ կարող են ոլորտներում, կոնկրետ ոլորտներում կամ գլոբալ քաղաքական իմաստով իրենց դրական ներդրումն ունենալ հետ պատերազմական իրականությունը մեղմելու, պատերազմի հետևանքները չեզոքացնելու եւ նոր որակի պետություն կառուցելու գործում։ Եվ այստեղ ես ինքս այդ մոնոպոլիզացիայի կրողը չեմ։ Մոնոպոլ մոտեցումը ինձ համար այս փուլում մասնավորապես անընդունելի է եւ ես ինքս նաեւ այդ մասին խոսել եմ մեր ընկերների հետ մեր քաղաքական թիմում, շատ նորմալ, շատ դրական է արձագանքվում, բայց բոլոր դեպքերում այդ դիսկուրսը պիտի ծավալվի արդեն հունիսի 20-ի ընտրությունների արդյունքները ամփոփելուց անմիջապես հետո։ Ես ինքս այդ գծի կրողն եմ նաեւ։ Եվ նաեւ ես մեծապես ողջունում եմ նաեւ մեր համամասնական ցուցակում անկուսակցական մի քանի գործիչների, այլ կուսակցությունների կացիչներից մի քանի ծանր քաշայինների ներգրավումը, ովքեր որ իրենց անձնական կենսագրությամբ, իրենց նաեւ հետագծով ապացուցել են իրենց արդյունավետությունը եւ նոր լիցք ու նոր ավյուն են հաղորդել մեր այդքան երիտասարդ թիմին։ Ուզում հասկանալ կուսակցությունում միսու արյուն դեռ չի ստացել այս հետընտրական հնարավոր ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու ձեր այս չասեմ նախաձեռնություն ձեր պատկերացրած կառավարության այդ մոդելը։ Գիտեք, ֆորմալ առումով նման քննարկում չի ծավալվել, ընդամենը ավելի ոչ ֆորմալ ու միջանձնային տարբեր հարթությունների մեջ այս քննարկումը ծավալվում ու շատ իմ գործընկերներ կիսում են այս մոտեցումը նաև ներառական կառավարում ձևավորելու եւ նաեւ դրա ապացույցն է մենք այսօր ունենք այսօրվա գործող կառավարության պաշտոնակատարների մի զգալի մասը կուսակցականներ չեն, տեխնոկրատներ են, մարզպետների մեջ նաեւ կան ոչ կուսակցականներ, տեխնոկրատներ, նույնիսկ տեղական ինքնակառավարման մարմիններում մենք ունենք նաեւ մեր ներկայացուցիչները նշանակված վարչական ղեկավար կամ մեր մանդատով մեր կուսակցության ներկայացմամբ թիմ ընտրության մասնակցած եւ հաղթած
ընկերներ, գործընկերներ, ովքեր որ կուսակցական չեն։ Այսինքն կարծես թե այդ գործիքակազմը արդեն իսկ կիրառվել է, բայց այս կարևորագույն շրջափուլում, որպես այդպես ձևակերպված միտք եւ օրակարգի հարց, դեռևս բնականաբար չի հասունացել, բայց ինքս որպես նաեւ վարչության անդամ եւ քաղաքական գործունեություն ծավալող անձ այդպես ավելի օրինաչափ եմ համարում այդ այսօր գործելը եւ նաեւ այն ահռելի քաղաքական մթնոլորտում կախված այն լարումը պրկված բոլորի նյարդերը պրկված քաղաքական օրակարգը պրկված եւ այն էներգետիկան, որը որ Աստված մի արածցե պայթի նաեւ քաղաքական ասպարեզում պարպելու լավագույն գործիքակազմը կլինի այդպիսի ձևաչափը։ Բնականաբար դրա դասական քաղաքական իմաստով դրա պլատֆորմը կոալիցիաներն են, ազգային համացան կառավարություններն են եւ այլն, բայց այդ ամենի մասին հնարավոր է խոսել մենատրություններից հետո, արդյունքներից հետո, բայց global vision այդպիսին է։ Այս փուլում երկիրը, տնտեսությունը, անվտանգային համակարգերը վերականգնելու համար անհրաժեշտ է լինելու այնպիսի ազգային համաձայնության կառավարություն, որը որ իզորու կլինի տեխնոկրատ նախարարներ ներգրավելով, ոլորտի լավագույններ ներգրավելով, լավագույն ձևաչափը գտնելու բոլորիս համար կարևորագույն խնդիրները օր առաջ լուծելու եւ դրա բանաձևերը գտնելու համար։ Խնդրում հակիրճ ասեք, ինչու պետք է ընտրել քաղաքացիական պայմանագրին քաղաքացիները։ Քաղաքացիական պայմանագրին պետք է ընտրենք քաղաքացիները, քանի որ անկախ մեր երկիրը պատահասած այս ողբերգություններից եւ դրա անդառնալի ու դառնալի հետևանքներից մենք մնացել ենք մեր ժողովրդի համար հասանելի ազնիվ աշխատակարգով նախկին արգահատելի կառավարման մշակույթը արմատապես մերժած եւ անընդունելի նաեւ հետագայի համար սահմանված այդ ամպլոյի մեջ մենք մեր ժողովրդի ազնիվ ենք եղել ու կանք ու կլինենք մենք մեր ժողովրդի իշխանությունը ստանձնելով 18 թվականին 18 դեկտեմբերին նաեւ այս անգամ հայտ ներկայացնելով թիվ 1 առաջնությունը որ հռչակել ենք դա քաղաքացու հիմնարար ազատությունների երաշխավորումն է օրենքի գերակայության երաշխավորումն է իրավահավասարության երաշխավորումն է միայն այդ երեք ինստիտուտների ամբողջական կայացման արդյունքում արդեն հնարավոր կլինի տնտեսություն զարգացնել, բանակ վերակառուցել եւ անվտանգային համակարգեր նորովի կառուցել ու ձևել եղածներ, այսպես ասեմ։ Եվ մի կարևոր դիտարկում եւս մեր թիմի անդամները, մեր թիմի կարկառու ներկայացուցիչները կամ երկրորդ, երրորդ էշելոնի մեր քաղաքական գործընկերները բոլորն էլ նույն խավի, նույն սոցիումի մասնիկներն են։ Մեր մեջ չկան կապույտարուն կրողներ։ Մեր մեջ չկան ի սկզբանե արդեն նախագահացու, վարչապետացու կամ պետական կառավարման ինչ-որ ոլորտում ժառանգականության արդյունքում երաշխավորված կառավարիչներ։ Մենք ժողովրդի քվեով, ժողովրդի վստահությամբ այս կարգավիճակներն ենք կարգվել եւ հլու հնազանդ կկատարենք ցանկացած քաղաքական պատվեր, որը որ մեզ կտա ժողովուրդը իր քվեի տեսքով, այլ պատվերներ, այլ շահեր այդ թվում կլանային շահեր, քրեաօլիգարխիկ շահեր, անձնական ընտանեկան շահեր մենք բացառել ենք եւ բացառելու ենք եւ մենք մեր կենսակերպով դա ապացուցել ենք արդեն։ Բոլորի աչքի առջև է մեր կենսագրությունը, մեր հետագիծը, մեր այսօրը։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան։ Ես հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք շրջակա միջավայրի նախարարի պաշտոնակատար, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ինչպես նաեւ ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Ռոմանոս Պետրոսյանի հետ։